Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Շնորհակալություն, հարգարժան պարոն փոխքաղաքապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ։ Էլի նիստի ընթացքում մի քանի հարցերի պետք է անդրադառնամ, որ քննարկել ենք։ Չնայած պարոն Դանիելյանի ելույթից հետո մի տեսակ տենց ես էլ ինձ բան զգացի, որ ես էլ եմ պատերազմի մասնակցել, ինքն էլ է պատերազմի մասնակցել, բայց թողենք այդ հարցը։ Պարոն Դանիելյան, սուս մնացեք, ես ձեզ չեմ, ձեր ելույթի ժամանակ տար չեմ խոսացել։ Ուրեմն այս նիստով մի շատ կարևոր, գուցե պետք է նաև այդ բառը ասեմ, մենք քաղաքային իշխանությունը հեղափոխական մի նախագիծ է ընդունել, որի մասին ընդդիմությունը չխոսեց։ Ինչի՞ չխոսեց, որովհետև ըստ երևույթին այդ առնչվում էր նաև մի ընկերության հետ, որը կարա իրանց հետ կապ ունենա։ Բայց ես խոսամ դրա մասին, կարաք հետո ինձ ասեք, բա հակառուսական մոտեցումներ ունեցող ոնց եք խոսում։ Այս նիստին քաղաքային իշխանությունը Գազպրոմին արտոնություններ է տվել եւ հեղափոխական բան է արել եւ Խարբերդում մենք ունենալու ենք գազամատակարարում, ունենալու ենք գազ, Ժողովուրդ ջան, ունենալու ենք, երբ որ ձեր իշխանության պարագայում կգնաք այդ ձեր ֆրակցիայից Խարբերդի համար անհանգստացողներ կան, կգնաք կհարցնեք ձեր իշխանության պարագայում Խարբերդը ինչ տեղ էր ու հիմա ինչ է դարձել մեր իշխանության պարագայում։ Այդ որ սիրում եք փաստերով խոսալ, այ փաստերով կգնաք կտենաք ինչ ա եղել։ Ուրեմն, հարգելի գործընկերներ, պարոն Թորոսյան, ձեր մի քանի ասածներին էլ անդրադառնամ։ Ասացիք օնլայն ճարտարապետների նիստ արեք ու թափանցիկությունից եք խոսում։ Այ ընկեր, դուք մի հատ ձեր կուսակցության համագումարը օնլայն արեք, հետո նոր օնլայն ուրիշ նիստերից խոսացեք։ Անընդհատ տենց որ Հայկ Մարությանի մասին խոսում եք, ճիշտն ասած իմ մոտ տպավորություն է, որ դուք կռիվ եք տալիս Հայկ Մարությանի հոգու հետ։ Այդ մարդը ստեղ չի, էլ չի էլ կարա գա ստեղ հետ։ Թողեք իրան հանգիստ, թող զբաղվի իր գործերով։ Ուրեմն, սիրելի երևանցիներ, բյուջեի այս կատարողականի մասին երբեք նման ծավալի աշխատանքներ չի կատարվել եւ կկատարվի, եթե դուք չգաք իշխանության։ Այ որ դուք գաք իշխանության, ես համոզված եմ, որ չի կատարվելու։ Բայց երբեք նման ծավալի աշխատանքներ չի կատարվել, նման ծավալի կատարողական չի եղել։ Ես էլ շատ բաներից դժգոհ եմ։ Գոհ եմ փոխսալցումներից, ոչ գոհ չեմ։ Հաստատ իմ գործընկերներն էլ գոհ չեն, որ գոհ լինեինք, այդքանով կսահմանափակվեինք։ Բազմաթիվ բաներից գոհ չենք եւ դրա համար փորձում ենք առաջ գնալ։ Ես համոզված եմ 5-6 տարի հետո ես էլ կուզեի հենց վաղը տենայի այն ինչ որ արել ենք դրա արդյունքը։ Բայց անհնար է տեն, ժողովուրդ ջան, երբ որ տարիներով քանդված ինչ որ բան փորձում ես վերականգնել, անհնար է մի քանի օրվա մեջ կամ մի քանի տարվա մեջ դրա արդյունքը տեսնես։ Եվ ես համոզված եմ 5-6 տարի հետո այս իշխանությունը քաղաքային համարվելու է լավագույն իշխանություններից մեկը։ Պարոն քաղաքապետը ասեց խավարի քարոզիչներ, ես երևի թե ասեմ խավարի ու ստի քարոզիչներ։ Ժողովուրդ ջան, հիշում եք ինչ էիք ասում կոալիցիոն համակարգին դուք։ Ասում էիք կցորդ համակարգ է կոալիցիոն համակարգը։ Ուզում եմ հասկանամ, բա որ հիմա ձեր կուսակցության անունը թողել եք, գնացել մտել եք տապանի մեջ, դուք ձեզ ինչ անուն եք տալիս, ժողովուրդ, դուք սկի կոալիցիա չեք։ Ինչ եք դուք։ Եկեք մի հատ այդ հարցին պատասխանեք։ Դուք հիմա ինչ եք։ Լավ, մենք կմտածենք դուք ինչ եք, կասենք դրա մասին ձեզ։ Եվ հարգելի գործընկերներ, ինչ եմ ասում ստի եւ խավարի քարոզիչներ, որովհետեւ 3 տարի է գրեթե մենք այստեղ ասում ենք, որ Մայր Հայաստանը այստեղ գործուղվել է Ռոբերտ Քոչարյանի գաղափարները իրագործելու եւ Ռոբերտ Քոչարյանի ջանքերով։ Եւ 3 տարի է նստած տեղից բղավում էին, չկա տենց բան, ինչ Ռոբերտ Քոչարյան։ Ուրեմն մտնում ես Մայր Հայաստանի ավագանի անդամների էջեր, օրինակ Արշակ Սարգսյանի էջ։ Մտնում ես եւ Ռոբերտ Քոչարյանի մասին բազմաթիվ պոստեր ա կիսվել։ Մի պոստում էր նշել է Միքայել Աջապահյանին ու Ռոբերտ Քոչարյանին։ Պատկերացնում եք, ինչքան ֆանտաստիկ պիտի լինես, որ հոգևորականին եւ աթեիստին իրար հետ նշես մի պոստում, օրինակ։ Ես չեմ պատկերացնում ինչ պիտի լինի։ Նույնը Արմենակ Դանիելյանի։ Հիմա նաև ասում են, որ ձեզանից ոմանք նաև գնում են Ռոբերտ Քոչարյանի ցուցակով ըստ երևույթին չընտրվելու։ Ոմանք էլ գնում են, ոմանք էլ տապանում իրենց ուրույն տեղը կգրավեն հաստատ եւ գիտեք ձեր քաղաքական թշվառությունը եւ պերճանքը արտահայտվում է ձեր առաջնորդի Անդրանիկ Թևանյանի հետեւյալ բառերով, հարգելի գործընկերներ։ Ալարել չկա, ավելի լավ է փողոցում կանգնենք, քան խրամատում։ Դուք խրամատում չեք էլ կարող կանգնել, շնորհակալություն։